Լողափով ընկերուհու լողազգեստով քայլել, ինքնաթիռ գնել, մեկ գուլպայով երեկույթի գնալ։ Երևույթներ, որոնք նորմալ են համարվել կատակերգու Ջիմ Քերիի համար։ Ջիմը մեծացել է աղքատ ընտանիքում, մայրը տառապում էր նևրոզով, իսկ երբ հայրը կորցրել է աշխատանքը, ընտանիքը ապրել է մեքենայում։ 15 տարեկանում Ջիմը թողել է դպրոցը և աշխատել դռնապան։ Հուսահատությունը անհրաժեշտ է ինչ-որ բան ստեղծելու համար, ասել է նա։ Մանկության տարիներին նրա միակ ընկերը հայելին էր, որի առջև կրկնօրինակումներ է արել, և գուցե դա էլ օգնել է նրա դեմքի արտահայտությունների ճկուն ու վառ լինելուն։ Քերին ինքն իրեն 10 միլիոն դոլարի չեք է դուրս գրել, որում նշվում էր, որ 3 տարի հետո կկարողանա կանխիկացնել, ինչն էլ իրականացնում է։ Կարծում եմ, բոլորը պետք է հարստանան ու հայտնի դառնան, որպեսզի հասկանան, դա չէ երջանկությունը, ասել է նա։ Ամուսնացել է երկու անգամ, ունեցել մեկ դուստր։ Ամուսնությունները կարճ են տևել, ունեցել է նաև սիրավեպեր։ Նրա փրկությունը նկարչության հանդեպ կիրքն էր։ Քերին ժպիտ է պարգևել միլիոնավոր հեռուստադիտողների, սակայն երկար ժամանակ տառապել է դեպրեսիայից։ Նրա խոսքով ցանկացած անձրև վաղ թե ուշ ավարտվում է։ Վերջին տարիներին նա ավելի մեկուսացված կյանք է վարում։ Ըստ նրա, դա օգնում է հասկանալ իր իսկական եսը։